անդիմության մեր գործընկերներին կոչ են կանու քառուցողական դաշտում միասին աշխատել, որเปզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին։ Այո, մենք լրջագույն մարտահրավերների առաջ են կանգնած, եւ այդ մարտահրավերները ոչ միայն չենք պատրաստվում ཐակծնել, երբեք չենք ཐակծրել։ Եվ մենք այո միասնաբար պարտավոր ենք Ես իմ ելույթում եմ ասացի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա։ Փախչել, փախչել պատասխանատվությունից, ուշ գիրառել կամ դիմել միշտորների ներքին հարությանը համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ Լիազորել է տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել։ Եվ մենք պարտավոր ենք դառանել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք բոլորին կոչ ենք անում, մենք արտախորթանական ուժերի հետ ենք համագործակցության ֆորմատներ ձևավորում առավելինս խորթանական ուժերին։ Մենք ասում ենք, «Գա խնդիր, այդ խնդիրը ընդհանուր է, եկեք մասնակցեք այդ խնդրի լուծմանը»։ Ինեք մեզ ասում են մենք խնդիրները թակցնում ենք եւ փորձում են իմ կարծիքով շատ լուրջ մեթոդաբանական սխալներով հանդես գալ։ Որնա է այդ մեթոդաբանական սխալը։ Նրանք այս կառավարության, այս ծրագրի կնակման ընթացքում ըստ էության է 챔պիոնից ասին, այն ինչ որ ասել են 7 ամիս։ Ու վերջում էլի դիւում են հարությանը։ Եվ նույնիսկ եթե սրբից չաշտադրում, այնչո՞ւ ասում եմ, որ հանրությունը գուցեիք անել լավ տեղեկացված չի։ Հարգելիներս, եղել է ժամանակ, որ մեր կառավարությունը ընդամենը լրրելա, ոչ մի բան չի ասել։ Ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր հնարավոր մեթոդներով, ինչ ասեք, ինչ ստաս, ոչ մի այն տեղեկացված ա ճշմարտության մասին։ Իայլև բոլոր հնարավոր ստերը, ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր լրատվական ալիքներով տարածել եք հարցը այլ ավել բան մեր մազ, գիտեք իրանք ինչի որ ասելիկի ճկնաժամի ինչի՞ცა որտեղ իրանք ինչ հնարավոր է ասեմ ճիշտ սուտ ասել են իրանք նոր ասելիկ չեն կարողանում ձևակերպել եւ խնդիրը առաջանում է այդտեղից եւ elli անդրադառնում են թեմաների որոնց բազմիցս անդրադարձել են Եվ որոնց մենք նույնպես բազմից սանդրա դարձել են, բայց ես չեմ էլ խորշում։ Այսօր եկել են, ասում են՝ վայ, բա Ադրբեջանի՞ց տեսեք ինչ հայտարարություններ է հնչում։ Ադրբեջանի ազգակա ինչ հայտարարություններ անում։ Ադրբեջանի ազգակա նորա հայտարարություններ անում։ Ադրբեջանի ազգագայի հայտարարությունների վեկտորի եւ հովանդակության մեջ որևէ նորություն կա։ Իթայտարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել։ Եղել են այդ հայտարարությունները։ Բայց ես ելի ուզում եմ իմ համոզմունքը ասել, որ նայev Ադրբեջանից հնչող հայտարարությունները մեր առաջ քաշած տարածաշրջանային խաղաղության ուրակարքին հարվածելու եւ մեզ տարածաշրջանային խաղաղության ուրակարքի չեղելու նպատակ ունեն։ Հարգելի գործընկերներ, այո, հեշտ չի, մենք իրար հետ որ խոսում են, ասում են, ասում են, ենք, ասում ենք մենք դժողքի փչով ենք անցել։ Մեզ պինդն նյարդեր են պետք։ Մեզ շատ պինդ նյարդեր են պետք։ Մենք չպետք է հույս ունենանք, որ մի օր ու մի ժամում, 6 ամսում, 7 ամսում մեզ հաջողվելու է ստեղծել լիարժեք այուն միջավայր։ Դրա համար էլ կառավարության ծրագրում գրածա որ առաջնային խնդիրը Հայաստանի եւ Արցախի շուրջ Առաջնային խնդիրը իրավիճակը կայունացնելը, ի՞նչա դա նշանակում։ Դա նշանակում է ահազանգ մարտահրավերների մասին։ Եվ այստեղ ամեն ինչին միջադեպերին, որ որևէ բանին չհավասարակշռված որևէ որև ռեակցիա parzapas անթույլատրելի։ Այո, մենք ամորնյարթեր են պետ և մենք պետք է հստակ գնանք մեր առաջադրած խաղցան օրակարքով որովհետև նայev սադրանքները արվում են հայաստանի ներսում այդ օրակարքի նկատմամբ դիմադրություն ձևավորելու եւ հայաստանի այլ սադրանքերի մեջ ներքաշելու համար ծայրակից չի նշանակում թե մենք մեր զգոնությունը պետք է ցուլացնենք Բայց մենք մեր ռազմավարական գծից պետքա չշեղվենք։ Այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու, պաշտպանելու բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելով, բայց մենք պետք է հստակ արձանագրենք, որ մենք առաջ են գնում խաղաղության օրակարգով։ Այո, մենք հստակ պետք է արձանագրենք, որ մենք մեր զինված ուժերը overline փոխում ենք ոչ թե տարածքներ նվաճելու, այլ ինչպես խաղացել ցանկացած պետություն իր ինքնիշքան տարածքը պաշտպանելու համար մենք ագրեսիվ մտադրություններ չունենք մեր տարածաշրջանի որևէ պետության հանդեպ եւ մենք սա հստակ պետք է արձանագրենք անդորրում ուզում եմ ձեր ուշադրությունը հարավիրել հետեւյալ փաստին ի սկզբանե փորձեր անում եւ սա մետոբնաբանական Ա շատ կարևոր նրբություն է իրավիճակը խորության մեջ հասկանալու համար։ Եթե ուշադրություն դարձրեք,ի սկզբանե նաև այսօր էս դալիճում ներկա որոշ ուժերի միջոցով փորձեր արվում տպավորություն ստեղծել, թե դեմարկացիան դելիմիտացիան Հայաստանին պարտադրվող օրակարգ է։ Դավաճանական օրակարգ։ Երբ որ մենք հետեւողական հստակ Այսինքն որ մենք գնում ենք այդ օրակարքին եւ մենք ենք շահագրգռված այդ օրակարքով չեք նկատել որ այլևս ակվիտ չեն հնչում հայտարարություններ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին ընդհատ առակը փորձ արվում այդ օրակարից դուրս բերել այդ հարցը ես ուզում եմ այս ներքին կապերը մեր տիկունքում գործող փոկրիկ իհարկե ես չեմ կարծում այդ ասողները հասկանում են իրենք ինչ են ասում Որովհետև ինչպես ժամանակին եկել ենք, որ մենք թղթի վրա գրենք տանկ իրան կարդան, իհարկե մենք այդպեսի, հետո ողբում է որ այստեղ տենց գործելակեր չկա, հիաստափվեցի գնացին։ Բայց ես ուզում եմ այս ներքին կապերը, այս տրամաբանությունները մենք շատ հստակ արձանագրենք, մենք չպետքա շեղվենք։ 0 մմ։ Որովհետև մեր վրա դրված է պատմական պատասխանատվություն մեծ երկրի առաջ կանգնած մարտահարավերները այսօր ավելին են, քան կարելի է այս ամբյոնից ասել։ Եվ 2018 թվականից է այդպես եղել։ Այսօր եկել են, ասում են, ասում են բանակցային գործընթացը ցախողել է։ ես չեմ խոกնելու։ Կներեք ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև ձեր ներկայությամ երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։